Բարի երեկա։ Ինչպես արդեն գիտեք, Լեռնային Ղարաբաղում էր Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի պատվիրակությունը նախագահ Խորխե Օրիկոյի գլխավորությամբ։ Հասկանալի պատճառներով այս ամենաիսկական վայնասուն է բարձրացրել Ադրբեջանում, որ իշխանությունները նոտա են հղել այդ երկրին։ Դեռևս պարզ չէ, թե հատկապես ինչ նոտա՝ դո, լյա, թե ասենք սոլ մինոր, բայց ենթադրում են, որ նոտան լյա է եղել։ Ուրուգվայ Պետություն, որը մոլորակի հակառակ կողմում է, որի պատմությունն ու մշակույթը, լեզուն ու սովորույթները մեծ հաշվով ոչ մի ընդհանրություն չունեն հայազգի և Հայաստանի հետ։ Բայց այդքանով հանդերձ էլ պետություն, որի և Հայաստանի միջև շատ ընդգծված հարազատական զգացողություններ կան։ Խոսքը դիվանագիտության մասին չէ, խոսքը երկկողմ տնտեսական հարաբերությունների և արարողակարգային այլ բաների մասին չէ։ Մենք Ուրուգվայի հետ առևտուր էլ որպես այդպիսին գրեթե չենք անում։ Շահ մեզանից այդ երկիրը, որպես այդպիսին երկրորդ է նույնպես չունի։ Իսկ այդ դեպքում ինչով բացատրել այդ հարազատական կապը։ Այո, ցեղասպանությունը մեր ժողովրդի մեծագույն ողբերգություններից էր, որի հետևանքները երբեք հնարավոր չի լինի հաղթահարել։ Այդ ողբերգության օրերին Ուրուգվայն այն մի քանի պետությունների թվում էր, որոնք օգնության ձեռք մեկնեցին և իրենց երկիրը ընդունեցին մարդկանց, ում իրենց իսկ հայրենիքում, իրենց իսկ տան բակում փորձել էին սպանել ընդամենը այն բանի համար, որ նրանք հայեն, և մարդիկ, ում Ուրուգվայի ապաստան տվեց, իրենց գործով ու վերաբերմունքով շնորհակալ եղան։ Այս ամենի խորությունը պետք է հասկանալ։ Պատկերացրեք երկու ժողովուրդներ, որոնց գրեթե ոչինչ չի միավորում, և ընդամենը մի քանի տասնամյակում ստեղծվում է մի բան անբացատրելի մի զգացողություն, որն այդ երկրին ստիպում է երկրագնդում առաջինը ճանաչել հայոց ցեղասպանությունը 1965 թվականին, այն ժամանակ, երբ սառը պատերազմ էր, երբ Սովետ Միությունը ոչ միայն փակ տարածք էր, այլև կարող էր նաև երրորդ համաշխարհային պատերազմ հրահրել, երբ աշխարհում շատ քչերն էին բարձրաձայն խոսում կեսդար առաջ տեղի ունեցած ոչրագործության մասին, ստեղծվեց մի բան, որն ստիպեց էլի երկրագնդում առաջինը ճանաչել Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Շատերն իհարկե ճանաչեցին, բայց ճանաչել առաջինը զուտ տեխնիկական կողմից բացի կարևորը հենց ուշադրության առումով։ Մարդիկ, իշխանություն ունեցողները այդ երկրում հետևել են Հայաստանի անկախացմանը և փորձել իրենց առաջինը լինելու քայլով ևս մեկ անգամ վերահաստատել իրենց հարազատական վերաբերմունքը մեր երկրին ու ժողովրդին։ Եվ այդ ամենը շնորհիվ այն մարդկանց, ովքեր փրկվելով ցեղասպանությունից իրենց զսպվածությամբ, աշխատասիրությամբ, նվիրվածությամբ, օրինապահությամբ ցույց տվեցին ուրուգվայցիներին, թե ովքեր են հայերը և որ նրանց պետք է հարգել։ Իրականում սա կարելի է նույնիսկ ֆենոմեն համարել, քանի որ մարդկության պատմության մեջ նմանատիպ պատմություններ կամ չկան, կամ էլ եզակի են։ Տեսեք, Մեխիկոյում Հեյդար Ալիևի ուշարձանն է կանգնած, Ադրբեջանում դա մեկնաբանում են որպես ադրբեջանցների և մեքսիկացիների բարեկամության դրսևորում, բայց դա լիակատար ֆիկցիա է, քանի որ այդ արձանի համար Ադրբեջանը Մեքսիկային փող է տվել, ու հիմա առաջադեմ մեքսիկացիները վրդովված են իրենց երկրի մայրաքաղաքում, ինչ որ բռնապետի ուշարձան տեսնելով։ Արդյոք դա կարող է բարեկամության վկայություն լինել։ Արդյոք բարեկամությունը կարելի է գնել փողով։ Իհարկե ոչ, քանի որ վաղը, եթե Հեյդարի արձանի տարածքի համար մեկ ուրիշը շատ ավելի մեծ գումար տա, այն կհանձնեն այդ մեկ ուրիշին, և բարեկամությունը դրանով կվերջանա։ Ուզում եմ ասել, որ մենք միգուցե կենցաղային հոգսերից, մեր վարվեցողության որոշ անտաշ կանոններից և ընդհանրապես մեր իրականության բազմաթիվ նեգատիվ երևույթներից հոգնած սկսում ենք թերագնահատել մեզ որպես երկիր ու ժողովուրդ։ Բայց դա մոլորություն է, քանի որ հայերին աշխարհում ճանաչում են բոլորովին այլ որակներով։ Միգուցե մի քանիսը Գերմանիայում ինչ-որ բաներ են գողանում, կամ ֆինանսական մեքենայություններ անում Միացյալ Նահանգներում, բայց երբ Ուրուգվայի պես պետությունը, որը մեզանից որևէ շահ չունի, գերադասում է փչացնել իր հարաբերությունները նավթի մեծ պաշարներ ունեցող Ադրբեջանի հետ, ընդհանրը նրա համար, որ իր երկրի երկրորդ քաղաքական դեմքը ժամանի Լեռնային Ղարաբաղ, դա ինչ-որ բան հաստատ վկայում է։ Ադրբեջանում իհարկե պետք է խիստ անհանգստանային Խորխե Օրիկոյի այցից, դա սովորական այց չէր, դա Արցախի միջազգային ճանաչման գործում հերթական հոգեբանական ու դիվանագիտական փուլի հաղթահարում էր։ Յուրաքանչյուր նման փուլ էլ ավելի է մոտեցնում Արցախի ժողովրդին իր հիմնական նպատակի իրագործմանը, ինչն ընդամենը ժամանակի խնդիր է Արցախի Հանրապետության ճանաչման։ Առողջ եղեք։